Կառավարությունն արդեն երկրորդ տարին է, ինչ պետ բյուջեի հաշվին օժանդակում է նախագահի գլխավոր խորհրդական Արամ Ղարիբյանի հիմնադրած Արմյանսկի ուրաժային ընկերությանը։ Նոյեմբերի 5-ի նիստում գործադիրը թույլատրեց այս ընկերության կողմից ներմուծվելիք 1 միլիարդ 338 միլիոն դրամի ապրանքների մասով ավելացված արժեքի հարկի վճարումը 267 միլիոն դրամ հետաձգել մինչև 2018 թվականը։ Անցած տարի 2014-ի մայիսին կառավարությունը նման որոշումով այս ընկերության համար կրկին 3 տարով հետաձգել էր 3 միլիարդ 660 միլիոն դրամի ապրանք ներմուծելու համար ավելացված արժեքի հարկի վճարումը 732 միլիոն դրամի չափով։ Իսկ ինչի համար են այս արտոնությունները։ Դեռ անցած տարի Արմյանսկի ուրաժային ընկերությունը ստացել էր արտոնություն Կոտայքի մարզում 11 հեկտար ջերմոցային տնտեսություն հիմնելու համար և նախատեսում էր ներդրումներ իրականացնել 6.5 միլիարդ դրամի չափով։ Ընկերությունը ջերմոցային տնտեսությունում գյուղմթերքի արտադրությամբ պետք է զբաղվեր և տարեկան արտադրեր 2.7 միլիարդ դրամի արտադրանք, որը պետք է արտահանվեր Ռուսաստան, Վրաստան, Բելարուս և այլ երկրներ։ Այս տարի Արմյանսկի ուրաժայը մտքափոխվել է և ներդրումային ծրագրի շրջանակում նպատակ է դրել վերազիննել և գյուղմթերքի արտադրությունը փոխարինել բարձր որակի հոլանդական վարդերի աճեցմամբ։ Խոսքը վերաբերվում է տվյալ ընկերության կողմից վերապրոֆիլավորմանը կապված շուկայի փոփոխությունների հետ, Վարունգի և Լոլիկի արտադրության որոշակի կերպ սպառման կրճատման հետ մեկտեղ, միևնույն ժամանակ նաև հոլանդական վարդերի աճեցման համապատասխան սարքավորումներ են բերվել։ Ընկերությունը նախատեսում է ներդրումներ իրականացնել 1 միլիարդ 637 միլիոն դրամի չափով, որից 1 միլիարդ 337 միլիոն դրամը կուղվի սարքավորումներ ձեռք բերելուն։ Հոլանդական վարդերով Արմյանսկի ուրաժային ընկերությունը նախատեսում է գրավել արտաքին շուկայի, հատկապես Ռուսաստանում վարդերի շուկայից գալի մասը։ Այս ներդրումների շնորհիվ, ըստ կառավարության որոշման հիմնավորման, հնարավոր կլինի արտադրել տարեկան շուրջ 2.5 միլիարդ դրամի արտադրանք։ Անի Գրիգորյան, Սարգիս Խարազյան, Civilnet։